ենակ անապարճի հասնի պետությունները գարդ խորանարկում է մեզիվապշի չի վերաբերվի կյավախի բենակճանը նամանավար վեր համայտներ ու գազախի գացված են, գազախի գացված համայտներն է, այն 90%-ը բաքսի է դերած, հետիք չի հասնի դեր գարդ խորանարկը, եթե տարի ինք դերած ու տանը ջերմաշճանն է, դուսը ծուրդ է, դունը գոնե 21-22 մինիմանի տակություն դիրն, իմ ինչը բակսինիցնին 30, ծարդուսարին տե հավուլարում տագրյանին, էդ որ գումարած իշկան մի տեղի պարատտանք, էդի կես օգնություն չի մ թող աշխատեն մենեն, բայց այդ կանիս դեզոր չիմ գենահատի, թող աշխատին բոլոնեք ունենան,